1937-39 թվերին Թուրքիան ամեն ինչ արեց, որպեսզի Ալեքսանդրետի սանջակը, այդ տարածաշրջանը, Սիրիայի տարածքները, դա ընկնում է Մուսա Լեռան նահանգից, Մուսա Լեռից մինչև սիրիական Լաթաքիա։ Ամբողջ այդ տարածքը ուզում էր խլել Սիրիայից, որի մեջ մտնում էր մեր Քեսաբը եւ 9 հայկական գյուղեր։ Ասում է, ես այստեղից չեմ կարող որպես կաթողիկոս դուրս գամ։ Կարող եմ հրաժարական տամ հիմա, եթե իմ ազգի հարցը չլուծվի։ Ես չեմ ուզում գնամ մի ազգի կաթողիկոս, որի եղեռնը երկրորդ անգամ պիտի տեսնեմ։ Ու ներկայացնում է իրավիճակը, պապն ասում է, դուք այնպես եք խոսում, որ ոնց որ լուծման ձևը գիտեք։